Հայաստան-Համայկական հիմնադրամի նախաձեռնությամբ աշնանը Գյումրիում կմեկնարկի սոցիալական բնակարանաշինության նոր ծրագիր։ Նախագահ Արմեն Սարգսյանն իր 1 տարվա աշխատավարձը շուրջ 23,000 ԱՄՆ դոլար նվիրաբերել է Մեր Գյումրի ծրագրին։ Մեր Գյումրի ծրագիրը երկար տարիներ տնակներում բնակված մարդկանց կապահովի վերանորոգած գույքով ու տեխնիկայով հագեցած լուսավոր բնակարաններով։ Նախագահն ասել է. «Գյումրին մեր տունն է, եկեք վերակառուցենք մեր տունը, կենդանություն տանք»։ Սա յուրօրինակ քաղաք է, գեղեցիկ պատմություն ու լավ մարդիկ ունեցող։ Ընդհանուր առմամբ շենքերի վերակառուցումից հետո շուրջ 80 գյումրեցի ընտանիք հնարավորություն կունենա ապրել ու աշխատել մեկ վայրում։ Բնակարանները նախատեսվում է տրամադրել ծրագրի մեկնարկից 1 տարի անց։